Թուրքերը տղային նետել են կամրջից, բայց նա փրկվել է։ Հայ Մաուգլիի անվանական պատմությունը։ Երևան Times.com-ը գրում է. 1915 թվականի ջարդերի ժամանակ Բաբոկյում ջանը 6 տարեկան է եղել։ Ամբողջ ընտանիքից միայն նա է փրկվել։ Ժաննա Պողոսյան, Սպուտնիկ։ 1915 թվականի ցեղասպանությունից փրկված հայերի մասին պատմությունները ապշեցուցիչ են։ Հուզիչ եւ երբեք չեն կորցնում արդիականությունը։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը փոխտնօրեն պատմական գիտությունների թեկնածու Էդիտ Ագզոյանը հոդված է հրապարակել The Armenian Weekly պարբերականում։ Փրկվածները. Հայոց ցեղասպանությունից հետո ողջ մնացած երեխաները Հալեպի մանկատանը վերնագրով եւ ներկայացրել է կոտորածից փրկված կանանց եւ երեխաների իրական պատմությունները։ Գզոյանը պատմում է, որ 1915 թվականին թուրք սպաներին հրամայված էր սպանել 18-ից 50 տարեկան բոլոր հայ տղամարդկանց։ Կանանց եւ երեխաներին հանձնում էին այսպես կոչված սպիտակ ստրկության, այսինքն գրոշներով վաճառում էին թուրքական ընտանիքներին որպես ծառա։ Այդ հարցին անդրադարձ կա Անտանտի երկրների ու Օսմանյան կայսրության կառավարության ստորագրած Սևրի խաղաղության պայմանագրի 142-րդ հոդվածի կետում։ Պայմանագրի ստորագրման պահին 1920 թվականին Թուրքիայից գալի մասն արդեն գրավել էին Անտանտի պետությունների զորքերը։ Ըստ այդ կետի, Թուրքիայի կառավարությունը պարտավորվում է բոլոր անհրաժեշտ միջոցներով օգնել, որ փնտրեն եւ ազատագրեն ցանկացած ռասայի եւ կրոնի այն անձանց, որոնք անհետացել, վաճառվել կամ գերի են ընկել 1914 թվականի նոեմբերի 1-ից սկսած։ Դրան հետևեցին որբերի զանգվածային որոնումները եւ նրանց խնամքի համար հատուկ կենտրոններ կառուցվեցին։ Մեկը Հալեպի որբերի տունը բացվեց Սիրիայի մայրաքաղաքում դանիացի միսիոներուհի Կարեն Եպեի ջանքերով։ Նա մոտ 2000 հայի եփրկել մուսուլմանական հարեմներից։ Ոմանց համար փրկագին է վճարել, ոմանց էլ օգնել է փախչել։ Հալեպի որբերի տունը փրկության անհավանական պատմություններ է տեսել, որոնցից մեկը Գզոյանը պատմում է իր հոդվածում։ Բաբոկյում ջան անունով պատանին 18 տարեկան է եղել, երբ հայտնվել է Հալեպի որբերի տանը։ Անձնական գործից հետևում է, որ Բաբոն իր ընտանիքի միակ փրկված անդամն է եղել։ Գյումջանի ընտանիքն ապրել է Մալաթիա գավառի Հեքիմխան գյուղում։ Ընտանիքի հայրը Գարոկ Գյումջանը 1914 թվականին առաջին համաշխարհային պատերազմի սկզբին զորակոչվել է թուրքական բանակ։ Նա այդպես էլ չի վերադարձել, բայց հասած հայտնի չէ, զոհվել է Մարտի դաշտում, թե գնդակահարվել թուրքերի կողմից, քանի որ հաճախ զորակոչի պատրվակով հայ տղամարդկանց զանգվածային սպանություններ են իրականացվում։ 1915 թվականին Բաբոն 6 տարեկան է եղել։ Նա պատմել է, որ քաղաքից եկած թուրքերը խառնաշփոթ են առաջացրել գյուղում։ Մտել են նրանց տուն, Բաբոյին եւ նրա մորը Վարդենի անունով միացրել են քարավանին։ Ամայ վայր հասնելով նրանք բռնաբարել են մորը, իսկ տղային նետել են կամրջից։ Սակայն տղան հրաշքով ողջ է մնացել։ Նա փախել է մոտակա լեռներ եւ երկար ժամանակ ապրել անտառներում վայրի կենդանիների հետ, ծնվելով միայն խոտերով։ Որոշ ժամանակ անց նա հասել է բնակելի գյուղ, որտեղ ինչ որ ժամանակ գոյատևել է ողորմություն խնդրելով։ Ապրելու միջոցներ որոնելով նա գյուղից գյուղ է անցել, մինչև աշխատանք է գտել գյուղերից մեկում վարուր դառնալով մուսուլման ընտանիքում։ Այնտեղ էլ հանդիպել է երկու հասակակից հայերի, որոնք նույնպես տուժել են ջարդի ժամանակ։ Տղաները միավորվել ու որոշել են փախուստ կազմակերպել։ Շրջանցիկ ճանապարհներով հասել են Սիրիա եւ 1927 թվականի նոեմբերին հայտնվել Հալեպի որբերի տանը։ Բաբոն որբանոցում երկար չի մնացել։ Անհրաժեշտ օգնություն տրամադրելուց հետո 1928 թվականի հուլիսին նրան ուղարկել են ազատ թռիչքի։ Հայ Մաուգլիի հետագա ճակատագիրն անհայտ է, սակայն որբերի տան հաշվետվության եզրակացությունը ինքնուրույն է, կարող է իր մասին հոգ տանել։ Հույս է ներշնչում, որ նա հետո լավ կյանքով է ապրել, թեև այդ կյանքը մռայլ ու անհույս էր սկսվել։